Ես ուղղակի կանչել եմ ձեզ, հրավիրել եմ այստեղ միայն ու միայն նրա համար, որ կարևոր եմ եւ ձեզ հասցնեմ ձեր մատուցած ծառայությունների կարևորության աստիճան։ Մենք զինվոր ենք պահում, որին ասում ենք զենքը վեկալ գնա հող պաշտպանի։ Էս ինչ է էլի։ Ու մենք ձեզ հարց պետք է տանք, էս ինչ է անում ձեր պայուսն, ոչ թե դուք ասեք ես տեղյակ չեմ, լավ չէ որ տեղյակ չեք, ուրեմն դուք ձեր տեղում չեք։ Բոլորին ստեղ նստածներին վերաբերվում է, եթե անորակ ինչ-որ սենց սնունդ եղավ, ես գտնում եմ, որ սա երևի թե կարելի համարել դավաճանության հոտվածներից մեկը, որտեղ որակով չսնվող ձիորը չի կարա լինի մարտունակ, որտեղ մարտունակությունը պահանջում է լավ ֆիզիկական պատրաստություն։ Չի կարա լինի զինվորը ֆիզիկապես պատրաստ, եթե այսա դնեք իր դեմը։ Դուք ուղղակիորեն ազդում եք զորքի մարտունակության վրա։ Ուղղակիորեն, ու ես պահանջում եմ, սնունդը լինի որակով, և այն ճաշարները, որոնք դուք դա մատակարարում եք, անպայման լինի բարվոք վիճակում։